Դե Coffee House-ը մեր բրենդը մարդկանց ու էմոցիաների մասին է։ Բարև ձեզ, ես Արմանն եմ, ներկայումս Coffee House-ում աշխատում եմ որպես որակի կառավարման պատասխանատու։ Որպես այդպիսին առաջին աշխատանքս եղել է Coffee House-ում։ Աշխատելու ընթացքում հնարավորություն եմ ունեցել բարիստայի մասնագիտությունը սովորելուց բացի նաև մի շարք սպասարկման վերաբերյալ վերապատրաստումների մասնակցել, որը որ նաև հետագայում ինձ օգնել է իմ մասնագիտության մեջ աճ ունենալու։ Նաև ուզում եմ առանձնացնել, որ մեր կազմակերպությունը ընդհանուր քաղաքին նվիրված շատ նախաձեռնությունների է մասնակցում, բարեգործություններ եւ այլն, որը որ իմ համար մեծ արժեք ունի ու շատ պատվաբեր է գիտակցել, որ դու այդ արժեքը կրողներից մեկն ես։ Մեր ընկերությունը մասնագիտական տեսանկյունից շատ ճկուն է ու հնարավորություն է տալիս անկախ տարիքից եւ սեռից մարդուն աճելու ու զարգանալու, ու հենց իմ մասնագիտական ուղին ու ճանապարհը, այդ զարգացումը ինձ թվում է ընկերության ամենամեծ հնարավորություններից մեկն է եղել։ Բարիստայից Ի սկզբանե սկսել եմ բարիստայի մասնագիտությունից եւ մինչեւ իմ հաջորդ սուպերվայզերի հաստիքին հասնելը բարիստայի մասնագիտության մեջ կարողացել եմ սովորել, ուշադրություն դարձնել մանրուքներին։ Հետագայում արդեն կարողացել եմ դառնալ սուպերվայզեր եւ թիմ լիդեր։ Թիմ լիդեր դառնալուց հետո շարունակաբար իմ աշխատանքին հետևելով, փորձելով միշտ կրեատիվ մոտեցումներ ցույց տալով, ստանձնել եմ որակի պատասխանատուի դերը եւ ներկայումս հետևում եմ ցանցի սպասարկման եւ ինչու չէ նաև պրակտիկ աշխատանքի կազմակերպման որակին։ Աշխատանքի մեջ ձեռք եմ բերել մի շարք հմտություններ, որոնք թե աշխատանքի ներսում եւ թե աշխատանքից դուրս ինձ օգնում են, դա նույն բնավորությանս կոփվելն է։ Ամենակարևորը այստեղ դու ձեռք ես բերում այնպիսի մարդկանց, ովքեր որ աշխատանքից դուրս կարողանում են յուրաքանչյուր հարցով լինել քո կողքին, աջակցել քեզ։ Կազմակերպությունը մի մեծ դաշտ է, դուք մի հատ ծաղիկ եք եւ գնում եք նոր շնչով այդ մեծ դաշտը լցնելու։ Այն մարդկանց, ովքեր փնտրում են իրենց առաջին աշխատանքը, ես խորհուրդ եմ տալիս, որ նախ եւ առաջ դուք լինեք շատ բաց, անկեղծ, աշխատասեր, բայց ցանկացած ոլորտում գնահատելի է, երբ աշխատակիցը փորձում է, ունի ձգտում սովորելու եւ նորը իմանալու համար։ Եւ նաեւ ուզում եմ պարտադիր ուշադրություն դարձնեք, թե կազմակերպությունը հասարակական ինչ գործունեություն է ծավալում, որովհետեւ աշխատավայրը հետագայում ձեր համար դառնում է մի վայր, որտեղ դուք մասնագիտական աճից բացի նաեւ ունենում եք անձնական աճ։ Եթե դու անսպառ էներգիայով երիտասարդ ես եւ փնտրում ես քո առաջին աշխատանքային փորձը, որը դառնելու է քո առօրյայի մի մասը ու դու չես հասկանալու, թե այդ կազմակերպության հետ ոնց է այդքան ժամանակը դրական ձևով անցնում, քեզ խորհուրդ կտամ գաս Coffee House, որովհետեւ վստահ եմ, այստեղ դու նորովի ես ճանաչելու քեզ ու բացահայտելու ես քո բնավորության նոր գծեր, քո կարողությունները, սովորելու ես իհարկե նոր մասնագիտություն, որի մեջ խորանալը անծայրածիր է։ Ինձ թվում է, այսքանով մենք ճանաչեցինք իրար, այս լույսը խանգարում է ինձ, երևի ես գնամ։ Հա։